Օրինա Վորության ազգային համակարգ։ Կոռուպցիան մարդկային պատմության մեջ հանդիպող ամենավտանգավոր երևույթներից է, որը կարող է պատճառ դառնալ երկրի կորցանման։ Հայաստանն այսօր թաղված է կոռուպցիայի մեջ։ Արդյունքում ժողովուրդը չի վստահում պետությանը և պետական կառույցներին։ Իսկ ինչպես շտկել Հայաստանում տիրող իրավիճակը, ինչպիսի քայլեր դրնարկել։ Մենք կոռուպցիայի դեմ պայքարի համար առաջարկում ենք ստեղծել օրինավորության ազգային համակարգ։ Իսկ ինչ է իրենից ներկայացնում օրինավորության ազգային համակարգը։ Եկեք պատկերացնենք գառնիի տաճարն իր սյուներով, հիմքով և տանիքով։ Տաճարի սյուներն են խորհրդարանը, կառավարությունը, դատական համակարգը, հանրային ծառայությունը, իրավապահ մարմինները, ընտրական համակարգը, մարդու իրավունքների պաշտպանը, վերահսկիչ պալատը, հանրապետության նախագահը, ուսակցությունները, լրատվամիջոցները, քաղաքացիական հասարակությունը, գործարար դաշտը։ Յուրաքանչյուրություն իր հակակոռուպցիոն գործառույթները կկատարի, եթե այն գործի ըստ որոշակի հիմնարար կանոնների և սկզբունքների։ Օրինակ, դատական համակարգությունը թույլ և անարդյունավետ կլինի, եթե այն չլինի անկախ, կամ լրատվամիջոցները չեն լինի ուժեղ, եթե չլինեն օբյեկտիվ։ Սյուներն իրարից փոխադարձաբար կախված են, և յուրաքանչյուրն ունի իր դերը համակարգում։ Սակայն այդ սյուներն իրենք իրենց չեն դառնա օրինավորության ազգային համակարգի բաղկացուցիչ տարեր, եթե դրանք կառուցված չլինեն ուժեղ հիմքերի վրա։ Տաճարի հիմքն է հասարակության արժեքները և քաղաքացիների իրազեկվածությունը։ Կոռուպցիան չհանդուրժող, ակտիվ և իրազեկված հանրությունն ուժ է տալիս սյուներին։ Ունենալով ուժեղ հիմքերի վրա կանգնած գործուն և արդյունավետ սյուներ, կարելի է կառուցել մեր տաճարի տանիքը։ Երբ սյուներից մի քանիսը թուլանում են, տանիքը շեղվում է, գնդերը գլորվում են, ընկնելով տանիքի վրայից։ Իսկ երբ այդ թուլացած սյուների թիվը մեծ է, ապա կարող է գալ մի պա, երբ տանիքն ուղղակի կփլվի, գնդերը կընկնեն, վնասելով տաճարի հիմքը։ Արդյունքում կքանդվի ամբողջ համակարգը, ընկնելով քաոսի մեջ։ Կառուցենք օրինավորության ազգային համակարգի տաճարը, որպեսզի մենք և մեր սերունդներն ապրեն բարեկեցիկ, ապահով և արդար երկրում։